Կոմիտասը լսել, վերամշակել է ու ստեղծել է Լոռու Իմացել է, որ երգում են մաճկալները վարանելու ժամանակ, խնդրել է, ասել է, այդ մարդուն կասեք, գա, բերել են այդ մարդուն, ասել է, կերգես, թե, բայց դա իրական ա եղել, ասել է, պիտի եզները լծած լինի, գութանը աշխատի բան, որ երգեմ, ու այդ ձևով երգել է, Կոմիտասը լսել, վերամշակել է ու ստեղծել է Լոռու գալիս ա Կոմիտասը սկսեց փնտրել այդ երիտասարդ տղայի մեջ ինչպես արթնացավ այդ միտքը, որ նա պիտի անձնազոհաբար ընկած գյուղերը եւ պետք է գեղջկական երաժշտության մեջ փնտրի, որովհետեւ հիմքը դա է։ Ավանդաբար պապից թոռանը անցնում է այն շերտերում, որոնք անմիջականորեն հողի հետ են կապված, հողամշակներ են։ Քաղաքի բնակիչը, նա բազմաթիվ շփումներ ունի, հազար մի տեսակ երաժշտություն է նրա ականջը լցվում, չէ՞։ Հա։ Իսկ իսկական ավանդականը գեղջկական շերտի մեջ է։ Եւ դա Կոմիտասը գտնելով գնաց այդ ճանապարհով։ Եվ որ ասում են Կոմիտասը փայլեցրեց, Կոմիտասը մաքրեց հայկական, Կոմիտասը ոչ մի նոտագրված իր նմուշի վրա գրիչ չի խաղացրել։ Նա ոչ մի հնչյուն չի փոխել։ Նա գրել է, գրառել է այնպես, ինչպես գյուղացին երգել է։ Նրա մաքրելը գիտեք ինչումն էր, նա նույն երգատեսակը գյուղում 10 հոգի այդ երգը երգում են, ինքը բոլորին երգացնելով տեսնում էր ով է ավելի մաքուր երգում, Հա։ ով է ավելի կատարյալ երգում, որովհետև նա հիանալի ընկալեց, որ հայի ձայնարտաբերման տեսակն էլ ուրիշ է։ Մենք կոկորդային երգեցողություն չունենք, մերը կրծքային է։ Ձայնը էստեղ է գոյանում, գլխային չի։ Այն խաղերը, բաները, որ անում են, այդ բոլորը կոկորդային բաներ են։ Ու դա հայերինը չի։ Հայի երգեցողությունը ուրիշ է, եւ Կոմիտասը այդ ճանապարհով գնաց, եւ նա հասկանում էր, որ կանայք ավելի մաքուր են երգում ոճապես։ Հա։ Նրանց ճաշակը գալիս է ավանդական ճաշակից, տատից լսածը, պապից լսածը եւ այլն։ Տղամարդիկ մի քիչ ուզում են զարդարել, մի քիչ կարող է կոկորդային խաղեր անեն, հետաքրքիր է։ բայց, հա, իհարկե, ուղղակի կատարյալ, մասնագետ թվալու համար, որ ավելի լավ եմ կատարում։ Հա, այսպիսի բաներ էլ կան։ Չի, լուրջ հոգեբանական խնդիրներ են սրանք։ Հա, բայց Կոմիտասը հասկացավ, որ այն տատիկները, մամիկները նրանք ավելի մաքուր են պահում։ Եւ ձայնագրում էր, պապիկներից էլ էր ձայնագրում եւ այլն։ Այ տեսեք, Լոռվա գութաներգը միակ Կոմիտասն է ձայնագրել, այսքան մենք ձայնագրություններ ունենք, մենակ ինքն է ձայնագրել հենց գութանավարի պահին։ Դա ուրիշ բան է, ֆոլկլորը արժեքավոր է այն ժամանակ, երբ որ դու գրառում ես ճիշտ տեղում իր ժամանակին։ Հարսնագովքը պիտի հարսանիքի ժամանակ ձայնագրես։ Հա։ Էներգետիկան ուրիշ է, հա։ Էներգետիկան ուրիշ է, հետո գործառույթը, երգը իր գործառույթի մեջ պիտի լինի։ Եթե երեխա քնեցնել չկա, ինչի պիտի տատիկը նստի օրոր ասի, որ ես ուղղակի ձայնագրեմ։ Այդ այն վիճակը չի, դա երկրորդային ֆոլկլոր է։ Հա։ Այսինքն մեր երաժշտությունը նաև ամեն ինչի իր նպատակն է ունեցել։ Անպայման, ամեն Նշեցիք, որ հողագործներն իրենց երգեր ամեն ունեին։ ժանր իր գործառույթն ունի, իր տեղում, իր ժամանակին, դրանից դուրս ֆոլկլոր չկա։ Գյուղացին թատրոն չի հասկանում։ Նրա երգը նրա համար չի, որ ինչ որ թատերական բեմ բարձրանամ, ինչ որ բան երգեմ։ Նրան պետք է երգել, երգում է, պետք չի, չի երգի։ Գութանավար է անում, պիտի երգի, որ կարողանա աշխատել։ Եթե գութանավար չկա, ինչի պիտի երգի։ Հարսանիք չկա, ինչի երգի։ Հա։ Այդ է, եւ անպայման ֆոլկլորում գնահատվում է յուրաքանչյուր ժանր իր տեղում, իր ժամանակին։ Եւ Կոմիտասը այդ ճանապարհով է գնացել։ Դրա համար նա ապրել է քանի ժամանակ, բոլոր իր արձակուրդային օրերը այս գյուղում, այն գյուղում, այն գյուղում, եւ ֆոլկլորը տեսել է իր բնական միջավայրում։ Հա։ Եւ մարդիկ արդեն նրան ընտելացել են, որ այդ վեղարով ինչ որ մի մարդ հետաքրքրված է, գրում է, էլ ուշադրություն չեն դարձնում։ Երգում են, պարում են, բան, ու ինքը անընդհատ նոտագրում է։